Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիայի բաժնի ղեկավար բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արթուր Կրապսկին։ Բարև ձեզ, պրոֆեսոր։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Դոկտոր, խոսենք միզային համակարգի ինֆեկցիաների մասին, մասնավորապես սուրց ցիստիտների մասին, որոնք որ ցավոք այս վերջին շրջանում շատ են տարածված, ինչով է պայմանավորված, որոնք են պատճառն առաջացման պատճառները եւ ինչ խնդիրների հետ են բախվում նման խնդիրներ ունեցող հիվանդները։ Շնորհակալություն հրավերքի համար, այո, իսկապես բավականի ակտուալ թեմա է։ Նախ ասեմ, որ ընդհանուր ստատիստիկայով միզային տրակտի ինֆեկցիաները մտնում են ուրոլոգիական հիվանդությունների տոպ առաջի 3 ամենահաճախ հանդիպող նազալոգիաների մեջ, որի մեջ մտնում են ուռուցքներ, միզակարային հիվանդություն եւ միզային համակարգի ինֆեկցիաներ։ Նաեւ գիտեք, որոշ հիվանդություններ ունեն սեզոնալություն, և ակտուալ հիմա այս սեզոնի համար այդ միզային տրակտի ինֆեկցիաների այն մասը, որը կախված է չբարդացած ստորին միզուղիների ինֆեկցիաների հետ, ավելի հասկանալի լեզվով ասելով, ցիստիտների ժամանակ։ Նախ հրավիրեմ ձեր ուշադրություն նրա վրա, որ սուրճ բարդացած ցիստիտներ հանդիպում են մեծ մասը կանանց մոտ եւ իրենք ունեն կատեգորիա, կոչվում է պրեմենոպաուզալ կանանց, այսինքն այն կանանց, որոնց դեռ դաշտանադաթար չի եղել, կարելի ասել այն ակտիվ կանանց, որոնք թե իրենց աշխատանքային, թե ընդանյական ակտիվության մեջ են նաեւ ներառյալ սեռական կյանքը։ Ինչ եմ ասում այս սեզոնը, որտեվ արձակուրդների սեզոնը շոկ է եւ միզային ինֆեկցիաներ ունեն իրենց որոշ պատճառները։ Ես հիմա մի քանիսը կասեմ, ինչ ակտուալության հետ է կապված, որովհետեւ շոկ ժամանակ քրտնելով մարդիկ կորցնում են բավականի հեղուկ, ինչպես շնչառությամբ, այդպես էլ մաշկով, եւ դա կբերի մեզի կոնցենտրացիայի խտացման, իսկ միկրոբները հատկություն ունեն իրենք վտանգավոր են ոչ իրենց աբսոլյուտ քանակն էլ կարևոր է, այլ նաև մի միլիլիտր մեզի մեջ քանի միկրոբ կա, որոնց իրենց այդ ինվազիան դեպի միզուղիների պատեր դրանով պայմանավորված է, եւ այսինքն շոկ սեզոնը գնում են արձակուրդների ծովը, ջրի մեջ մտնելով, տարբեր ջակուզիներ, սառը ավազներին պարկելով, իրենց սեռական աշխուժությունը տարբեր վայրերում կբերի որոշ կատեգորիայի մոտ այս տեսակ սուրց ցիստիտների առաջացման։ Բայց իրենք դեռ համարվում են չբարդացած միայն կանանց մոտ, որովհետև տղամարդկանց մոտ ցիստիտ դիագնոզը պրակտիկորեն միշտ ինքը բարդացած է համարվում, որովհետև իր մոտ ցիստիտ առաջանալու համար մի քիչ այլ հանգամանքներ կան, դրա համար չբարդացած ցիստիտը այստեղ էլ կա գենդերային անհավասարություն, չբարդացածը կանանց մոտ է, տղամարդկանց պրակտիկորեն միշտ բարդացած է ցիստիտը։ Իսկ առաջացման պատճառները նույնն են տղամարդկանց մոտ եւս։ Մի մասը, հիմա եթե վերադառնանք առաջացման պատճառներին, չբարդացած ցիստիտի պատճառները պիտի լինի սուր միզապարկի լորձաթաղանթի բորբոքում, այն կանանց, ում որ դաշտանային ցիկլը նորմալ կա եւ չունեն այլ անատոմիական, հորմոնալ կամ ֆունկցիոնալ խանգարումներ, այսինքն եթե ունեն ինչ-որ մի պրոբլեմ, այլ դրանք արդեն գնում են բարդացած կատեգորիայի մեջ, ինչպես նաեւ տղամարդիկ, որոնք ի սկզբանե ընկածան այդ կատեգորիայի մեջ։ Որոնք են ախտորոշման մեթոդները եւ ինչքան ժամանակ է պահանջվում, պրոֆեսոր, որպեսզի այդ միզային համակարգի ինֆեկցիաներից, այսպես ասած, ձերբազացվենք, եւ արդյոք հնարավոր է վերջնականապես հա մեկ բուժման կուրսով ձերբազացվել տվյալ խնդրից։ Ուրեմն սուրճը բարդացած ինֆեկցիան կանանց մոտ ինքը ախտորոշվում է ըստ սիմպտոմների,
Կանանց մեծ մասը այսպես թե այնպես իրենք գիտեն ինչ է դա, այսինքն սուրցավ միզելուց կամ միզելուց հետո իրենց թվում էր մինչև չմեզեցին կամ իրենք մեզում են, երբ որ դեռ միզապարկում բավական քանակ մեզ չկա, մեկ-մեկա լինել մեջը նստված կամ ինչ-որ արյան հետքեր, այսինքն այդ կլասիկ ճակերտավոր ցիստիտ կոչված, որի տակ կարող են շատ տարբեր հիվանդություններ նաև թաքնված լինեն, չեմ ուզում այդ մասին իմը խոսանք, չբարդացածի դեպքում, այդ սիմպտոմները և եթե մեզի ընդհանուր անալիզի մեջ, հիմա պոպուլյարը նաև այդ դիպսիկ արակ տեստերը, մեջ է եթե հայտնաբերվել են բորբոքային նշաններ. Այսինքն այդ դեպքում դրվում է դիագնոզ ցիստիտ և եթե կասկած չկա, որ ինչ-որ ուրիշ պատոլոգիա կա կամ հիվանդի պատմելով, որ կասի այսպես-այսպես բան աղել կամ իր միզային կամ սեռական տրակտի վրա վիրատություններ և այլն, անպայման չի, որ ինքը գնա ավելի բարդ գործիքային հետաշություններ. Այսինքն եթե այդ դիագնոզը դրվեց սուր, ինքը գանգատով և անալիզով կարելի դնել այդ ցիստիտի դիագնոզը. Ինչպես բուժել? Բուժել նաև, գիտեք, վերջի տարիներին շատ պոպուլյար է պրոտոկոլ, գայդլայն բառերը և միշտ, երբ որ հանրային ելույթներ են լինում, փորձում եմ ասել, որ առաջ ասում են, դա մեր համար չի, արտասահմանի համար է, նրանք հարուստ երկրներ են, ինչ-որ սարքավորումներ ունեն և այլն, բայց պրոտոկոլ նրա համար է, որ ճիշտ դիագնոզ դնելու համար օգտագործել մինիմալ անհրաժեշտ գործողություններ և իզուր կամ թանգարժեք ավել ծախսատար որևէ միջոցառում չկիրառել։ Այսինքն ըստ պրոտոկոլի ասացի ձեզ մինիմալ մեզի անալիզը և հիվանդի գանգատը և բժշկի զննումը արդեն կարող է դիագնոզ դնել։ Մյուս խնդիրները, եթե կասկածվում է վերել ինֆեկցիա, պիելոնեֆրիտ, օրինակ, երիկամներ ախտարում, նոր կպահանջի, օրինակ, եթե խոսանք ժողովրդի սիրած սոնոգրաֆիայից, ուլտրաձայնային հետաշությունից, միայն այդ կասկածների դեպքում կարող է նշանակել և անել, այսինքն ժամանակակից պրոտոկոլով այդ մինիմալ հարցերով պիտի դիագնոզ դրվի և բուժումն էլ, ինչ ես խոսեցի պրոտոկոլից, ինք ունի սպեցիֆիկ իր ռեկոմենդացիաները, այսինքն սուր ցիստիտը պետք է բուժել ոչ թե հայտնի բոլոր տեսակ անտիբիոտիկներով և ուժեղ ազդող դեղերով, այլ ամենահասարակ, բայց շատ էֆեկտիվ. Օրինակ սուրճ բարդացած ինֆեկցիան ցիստիտը կանանց մոտ բուժելու համար կարող է օգնել միանվագ ընդունումը ֆոսֆոմիցին անունով դեղի, փոշին, որ լուծում խմում են և մի ընդունում է իրենց սուր ցիստիտից կարող դուրս բերել։ Բայց նշենք պրոֆեսոր, որ անպայման հետազոտվելուց հետո, որով հաշվի առնելով… Ահա, որպես դեղի աննա ես քիմիական ասեցի, բայց չի նշանակում պիտի առնեն խմեն։ Երկու տեսակ դեղ կա, որը մի դեղն էլ շատ մաճելի, կարելի ասել են սովետական ժամանակներից հայտնի դեղն է, որը մեկ-մեկ հիվանդները զանգում են, ասում են, բժիշկան, ես 100 դրամանոց դեղը ինձ ոնց պիտի օգնի, ավելի ուժեղ թանգարժեք դեղ չկար, բայց այդ 100 դրամանոց դեղը ամենաէֆեկտիվն է և ինքը կարևոր է այդ ցիստիտների, չի բերում կախ բանի, ռեզիստենտության, այսինքն միկրոբները չեն ֆորմուլան դեղի այնպես, որ չեն կարող սովորել այդ դեղին և այլևս զգայունությունը կորցնեն, որը ասեմ ձեզ միջազգային պրոտոկոլների մեջ, մինչև այս բուժման մեջ սկիզբը շարադրումը կամ մի մեծ գլուխ նվիրված անտիբիոտիկների նշանակման պրոբլեմին, դա իհարկե նեղ մասնագիտական հարց է, բայց համաշխարհային պրոբլեմ է դարձած, այնքան շատ են անտիբիոտիկներ օգտագործել, որ այլևս միկրոբները մեծ մասը զգայունություն կորցրել են, և դա մի այլ ուրիշ պրոբլեմ է, որ դուք դեղը կնշանակեք, բայց ոչ մի էֆեկտիվություն չի ունենա, բացի իր բաներից անցանգալի էֆեկտներից դեղի։
Դոկտոր, իսկ երեխաների շրջանում ևս շատ հաճախ մենք հանդիպում ենք, որ ծնողները ասում են, օրինակ, երեխան չգիտես ինչու ցիստիտ է կպել։ Դա ինչի հետևանք է լինում։ Բացի հա դուք նշեցիք սեզոնայնությունը, բացի դրանից կան այլ նպաստող գործոններ երեխաների հետ կապված։ Եվ եթե մենք խոսում ենք չվարտացած ինֆեկցիա կանանց մոտ, այնտեղ անատոմիական հարցը նա կա, որ կանանց միզուկը կարճ է, և ինֆեկցիան հիմնականում պատճառից չխոսացիկ մի հարուցիչը, որ այդ սուրճը բարդացած ինֆեկցիա է, ինքը աղիկային ցուպիկն է, որը հաստաղիքի մեջ կա, և կանանց անատոմիական առանձնահատկությունների պատճառով ինքը կարող հայտնվել միզուկի մեջ և միզապարկում, բայց սովորաբար եթե իմուն համակարգը տեղնես և մեզի քանակը կամ միզարձակությունը խանգարված չի, այդ միկրոբները դժվար թե շատ տեղ գտնեն իրենց միջավայր բազմանալու և առաջացնելու սիմպտոմը, և մի քիչ ավելի առաջ գնալ, այդ կանանց բուժման մեջ միշտ ես պացիենտկաներին ասում եմ, որ կանանց էստրոգենը, կանացի հորմոնը, ինքը շատ հրաշագործ հորմոն է, որտեվ էլի կանայք տեսնեն։ Հա, այդ հորմոնի առկայությունը կանանց օգնում է բազմաթիվ հիվանդություններից շատ հեշտ դուրս գալ, այս հարցում էլ, եթե էստրոգենները պակաս եղան, այդ ինֆեկցիան դառնալու է կրկնվող, այսինքն անընդհատ կրկնվող, ասեմ, որ կրկնվող կամ ռիցիդիվ ունեցող ցիստիտներ համարվում են, եթե 6 ամսվա մեջ 2 անգամ է կրկնվել կամ տարվա մեջ 3 անգամ այդ սիմպտոմները։ Եվ այն կանայք, որ մոտենում են մենոպաուզային կամ կլիմակտերիկ շրջանում, իրենց էստրոգենների պակասի պատճառով լորձաթաղանները սկսում են չորանալ, ճաքճքել և ինֆեկցիայի զարգացման տեղ են դառնում, իսկ երբ որ էստրոգենները նորմալ տեղն են, նույնիսկ տրավմաներ, պատրվածքներ, հետ ծննդավերական շատ արագ են լավանում։ Որը այլ վիճակով չունի։ Դե բոլոր հիվանդությունները համարյա ունեն ժառանգական։ Իսկ այս դեպքում, հա, եթե վիճակակշռ ժառանգական երկու մաս կա այստեղ, կամ իր իմուն համակարգի պատասխանը որոշ միկրոբների, կամ ժառանգական իր միզապարկի, միզուկի անատոմիական ստրուկտուրաները, այսինքն ինքը կարողանում է իր միզապարկը լրիվ դատարկել, որտեվ մի ֆակտորներից կրկնվելու դա մնացորդային մեզն է, երբ որ հին մեզը մնում է, նոր մեզը խառնվելու անընդհատ միկրոբները հնից անցնում են նորի, այսինքն այդ հարցն է։ Դոկտոր, ուզում եմ խոսենք նաև ինչ հետևանքներով կարող է հղի լինել միզային համակարգի ինֆեկցիաների, այսպես ասած, անտեսումը կամ տնային բուժումը։ Մենք հեշտ խոսացինք չբարդացած ինֆեկցիաների, մյուս բան արդեն գայսը բարդացած և դրանց հետո վերել, այսինքն երիկամների աղտարումը, որը պիելոնեֆրիտա կոչվում և իր բարդությունները շատ ծանր ավելի հետևանք ունենան, մինչև երիկամի աբսեսների ձևավորում, երիկամի կորուստ և սեպսիս, որը մեր պարագայում ունի սպեցիֆիկ անուն, կոչվում է ուրոսեպսիս, որը կյանքին սպառնող լուրջ հիվանդություն է և ժամանակին չբուժելու դեպքում մահացությունը բարձր է։ Եվ այո, շոկ սեզոնը, ինչ ես ասի, ակտուալ է, ինքը այդ տեսակ բորբոքային հիվանդությունների ակտիվություն կա։ Մեկ, երբ որ սեզոնությունը սկսում է ցրտել, մարդիկ դեռևս իրենց շորերը և կենսակերպը չեն թվում է, թե դեռ տաք են, մրսում են, սկսում է պրոբլեմները, մյուսը շոկ սեզոնը, առավել ևս, եթե հանգարց ինչ-որ հետահարակից հիվանդություն կա, օրինակ մեր բաժամունքի դեպքում ասեմ, որ երբ որ քարեր կան միզային հետը, այդ քարերը և միզային ինֆեկցիան, եթե քարը շարժվեց, փակեց և այդ ինֆեկցիան մնաց երիկամի մեջ, սարսափելի հետևանքներ կունենա, եթե ժամանակին մենք չմիջամտենք։ Բայց դա առանձին ուրիշ թեմա է։ Դոկտոր, ինչպես կանխարգել նմանատիպ խնդիրների հետ բախվելը։ Ուրեմն սուրճ բարդացած ցիստիտներին ինֆեկցիային որ վերադառնանք, իր մեջ նույնիսկ միջազգային ընդունված պրոտոկոլի կա, որ լավ կրթված և գիտակից կանայք կարող են իրենց սուր էպիզոդը ինքնուրույն հանել,
երբ որ առաջի երկրորդ անգամ բժշկի ինստրուկցիայը բուժվեցին կամ գիտեն իրենց դեղը։ Բայց կան ընդհանուր, որոնք պետք է անել, որ չհասնել դրան, կամ եթե հասնել այդ ցիստիտին ավելի մեղմ անցնի, ունիվերսալ է այդ հեղուկի քանակը կտրուկ ավելացնել, այսինքն պետք է այնքան հեղուկ խմեն, միշտ կենցաղային ուր ասելով, այդ առավոտվա մեզը ամենախիտն է լինում, դրա համար գիտեք, որ անալիզ են տանում։ Եթե առավոտվա մեզը գույնն է ձեր լիմոնադի գույնից ավելի բաց է, դեպեսկոմ, ուրեմն խմած հեղուկի քանակը բավական է, որ մեզի խտությունը լինի ցածր և ինֆեկցիայի մի կանխարգելումը դա է։ Կան նաև տարբեր հեղուկներ, բույսեր, օրինակ ամբողջ աշխարհով շատ պոպուլյար է գլյուկվայի լուծույթներ կամ գլյուկվայի ընդունումը, հայերեն թարգմանություն ունի լորմրկի անունը, բայց դժվար թե մարդը լորմրկի, հա գլյուկվայը ռուսերեն ասած, անգլերեն cranberry, կա իր հյութը կամ տունը կարող են պատրաստել, կամ օրինակ Ամերիկայում կան իր կապսուլաները, որ սուպերմարկետներում էլ վաճառվում է, որը 1-2 կապսուլա ընդունելով օրվա դոզանը ապահովում մեզի մեջ, որը թույլ կտա նույնիսկ չբարդացած ցիստիտը բուժել առանց դեղի, պրոֆիլակտիկային որպես։ Կան նաև այլ բուսական հյութեր, որոնք պարունակում են դեմանոզը, իրենց բաներն էլ կան, տաբլետկաները, ջրային իր ռեժիմը անպայման փորձում են մեզել, որ մնացորդային մեզ չկա, այն սեռական ակտիվ կանանց միշտ խորհուրդ է տրվում հարաբերությունից հետո գնալ մեզել, որ միզուկը մեխանիկորեն լվացվի մեզով, և իհարկե այդ բոլորը օգնում են, եթե չունի կանացի գինեկոլոգիական խնդիր, որտեղ եթե կա ինչ-որ արտադրություն միզուկի մեջ առաջացնել բորբոքում, շատ մեծ հավանականություն կա։ Ակտիվ շարժումը, քիչ նստել, հիմա շատ պոպուլյար օֆիսային աշխատանքներ, այդ IT աշխատողները փափուկ կրեսլոների վրա են նստում, միշտ 4 աթոռները պետ նստել, և որպեսի կոնքում երակային արյան կանգ չլինի, ամեն 1 ժամից 5-10 րոպե քայլել հետ գալ։ Այսինքն նստակյաց կյանքը ևս նպաստում է, հա, համակարգ։ Ես չխոսացի ուղղակի այդ նպաստող կան ռեցիդիվի համար, դա շաքարային դիաբետը առաջինը, այդ ինչ որ տարած վիրացուներ, որով միզուկների բացվել կարվել են, հիվանդություններ, որի շարժունակությունը պակասացրել է, ինսուլտի դեպքում, այո, պարկած հիվանդներում, որ դրվել են միզային կատետրեր երկարատև, մենք հիմա ունենք հիվանդների մի փուլ, որոնք COVID-ի ժամանակ ռեանիմացիայում երկար պարկելով մնացել են կատետրերով, իրենց այդ իմունոսուպրեսիան իվան վերել են միզապարկի լորձաթանտ այնպես նեկրոզների, որ տարիներով չեն կարող այդ օղակը կտրել և բուժմանել, որպեսզի լորձաթանթը հասցնի ռեգեներացիանել։ Այսինքն պրոբլեմները շատ են, բայց դրա համար ուզում ենք մի փոքր մասին խոսենք, սուրճ բարդացած, որը ավելի թեթև է բուժվում և ավելի ակտուալ է այս սեզոնի համար։ Հաշվի առնելով, որ դուք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ուրոլոգիայի բաժնով, ուրոլոգիայի գծով խորհրդականն եք, կուզենայի նաև ձեր գնահատականը, մենք Հայաստանի Հանրապետությունը կարողանում է ուրոլոգիայի մասով համահունչ քայլել միջազգային փորձին։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Տարբեր հարթակներում ելույթներ ենք ունենում, տարբեր մեր մասնագետներ, որտեղ ակտիվ ներգրաված ենք եվրոպական ուրոլոգիայի ասոցիացիայի աշխատանքներին, ռուսական, եվրասիական, ինչ որ տարածաշրջաններ, որոնց հետ կար հին համագործակցություն, այո, ուրոլոգների քանակով կարող եմ ասել միջին քաներ ունեցել ենք 100,000 բնակչության, մեր հագեցվածության Ամերիկայի Միացյալ Նահանգների չափ կա, այսինքն ուրոլոգների քանակը, հիվանդություններ ունենք, որոնք կոչվում է Center of Excellence, այսինքն
գերազանցության կենտրոններ, օրինակ միզակարային հիվանդության առումով, կարենք ասել, որ աշխարհում առաջատար ուրոլոգիական ծառայությունը կարենք Հայաստանում ապահովել։ Այսինքն պրակտիկորեն հարց չկա այդ ոլորտում, որով մենք ասենք, թե մասնագետները չունենք, թե սարքերը ունենք։ Բարեբախտաբար թե դժբախտաբար մեր տարածությունը եւ բնակչությունը այնքան են, որ եղած Երևանում թե մարզերում ուրոլոգները եւ այդ եղած սարքերով իրենք հերիքումը համապատասխանում են, որ մարդկանց համար հասանելի լինի այդ ծառայությունը։ Ոլորտներ կան, որ այո, կարող մի քիչ չենք, բայց նաև մասեր կա, որը սարքերի կամ այդ առաջատար կամպանիաները ուղղակի մեր ռեգիոնների հետ, ոչ միայն Հայաստանի, թե կողքի բոլոր այս երեք հանրապետությունների հետ փորձում են այդտեղ չաշխատել, որտեղ ընդհանուր բնակչությունն էլ քիչ է, այսինքն տասնյակ միլիոնավոր մարդկանց բնակության հետ են իրենք աշխատում, որտեղ իրենց մասնել բիզնես ծրագրեր ունեն, որը պիտի անդադ աշխատեն, որ այդ իրենց սարքավորումը օգուտ էլ բերի իրենց։ Այսինքն կարող եմ ասել, որ մենք, այո, բարձր ցուցանիշներ ունենք, բարձր տեղեր ենք զբաղացնում եւ նույնիսկ մեր հետ սովետյան մեծամաս հանրապետություններից, նույնիսկ եթե Ռուսաստանի հեռավոր մարզերի հետ համեմատենք, շատ ավելի առաջ եւ առաջադեմ տեղերն ենք։ Այսինքն այդ մասով երբեք չենք խղճանում դուրսը ներկայանալ եւ խոսել, թե Հայաստանի ուրալուգյան ինչով զբաղված։ Իսկ իհարկե այնտեղ շատ կարեւոր հարց կա, որ օրինակ այդ քարերի եւ այլն, այն առաջի քայլերը, որ արվեց 2010 թվին մինչեւ այդ առաջի քայլերը, որ մեզ կտրուկ բարձրացրեց վերև, դա մեր նաեւ հայրենակիցների շնորհիվ էր, օրինակ Իզմելյանն ու խոսանք, կարո Դերցակյանի շնորհիվ դա առաջի լազերը հայտնվեց, մենք սկսեցինք անել ժամանակակից միջամտություններ, հետո մյուս կենտրոններ արդեն տեսնելով Արան, Հակեցան, հիմա մեծ մասերը մարզայինները ունեն այդ լազերային սարքերը եւ այլն, այսինքն ընդհանուր մակարդակը բարձրացավ, բայց մեր նման փոքր հանրապետության համար նույնիսկ մեկ անձը կարող է փոխել բժշկական, ասեմ, ուրիշ ոլորտի չի հարցեր, որը կբարձրացնի մեզ համապատասխան տեղ, որտեվ 3 միլիոն մարդու համար կարող է մեկ կենտրոնի մեջ հագեց ամենաժամանակակից բանը, չնայած միշտ մոնոպոլիան լավ չի, բայց բուն այդ քանակի համար հանել, որ հասանելի լինի, ինքը այդ քայլը նույնիսկ երիկ է։ Պրոֆեսոր, այսինքն կարող ենք, հա, ամփոփելով մեր զրույցը նշել, որ Իզմիլյան բժշկական կենտրոնում կոնկրետ հա առադառնանք ձեր ղեկավարած բաժանմունքին, ցանկացած տիպի, ցանկացած ուրոլոգիական խնդիր կարող է ունենալ իր լուծումը։ Չէ, ուզնա ինքնագովազդ լիներ եւ այլն, կարող եմ ասել, որ համեմատ այն ուրոլոգիական բաժինների, որը մերը ամենահներից չի ստեղծած, բայց ստեղծման օրից 2005 թվից միանգամից, միշտ ես ասում եմ, պետ չի, որ մենք, ես բժշկության վրա կասեմ, բայց բոլոր ոլորտների, պետ չի, որ մենք անցնենք էվոլյուցիոն այն ճանապարհը, որը անցել են, այսինքն այն հեծանվից ասել ենք հիմա էլեկտրոմոբիլների, պետք է միանգամից վերցնել այն զարգացած էլեմենտները եւ ներդնել, իմպլեմենտացիա անել մեջը։ Դրա հաշվին մենք միանգամից առաջադեմ դաշտերը հասանք եւ այն քայլ առ քայլ, ինչ որ ծրագրեր մեր գոլեգաների հետ շփվելով գնալ դուրսը տեսնել, որովհետեւ նորմալ բժշկությունը չի կարող լինել այս սովորեցիր, դիպլոմը ստացար, մասնագիտացար, ամեն տարի այդ շարունակական բժշկական կրթություն կա, հիմա տեսեք լիցենզավորում են, կրեդիտներ եւ այլն, ինքը մի մասը փնովում են, մի մասը կարող է դեռ էլեմենտներ կան բանի, բայց բուն երևույթը պիտի ճիշտ լինի, որ մարդիկ իմանան, որ ինքը պիտի ամեն տարի սովորի, որովհետև հետ կմնան։ Պրոգրեսի է գնում, մենք չենք կարող հին մեթոդներով բուժել։ Եվ մեր բաժինը, այո, ամբողջ սպեկտրը ուրոլոգիական ծածկում է հիվանդություններին, այո, կան ոլորտներ, որը
շատ նեղ մասնագիտացած եւ ասացի գերազանցության կենտրոն կա եւ դաշտեր կան, որը ուղղակի ժամանակի թե մեր առածով այլ կարող կենտրոն գնա, որը մասնագիտացած է նեղ այդ մասով, բայց ամբողջ սպեկտրը արվում է։ Միակ բանը, որ հիմա կարող ասեմ, որ այդ ռոբոտը չունենք, Դա Վինչի, որը եւս մեր մեղքը չի, այլ այդ ընկերությունը ուղղակի չի վաճառում այս ռեգիոններ, որտեղ բնակչությունը քիչ է, ինքը պիտի աշխատի անընդհատ այդ մեքենան, եւ պիտի իմանան, որ դա աննա ռոբոտ է, բայց ինքը չի կարող առանց մարդ, ինքը մարդուն օգնող ռոբոտ է, այսինքն վիրաբույժը ինքն է անում աշխատանքը, ուղղակի ռոբոտը հեշտացնում այդ գործողությունները։ Շնորհակալ եմ, պրոֆեսոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, ուսամ բնակության համար պարս խոսեցի, չուզեցա բարդ տերմիններ ներկայացնելի, ուղղակի որ իմանան, որ մեր ոլորտը եւ ամբողջը ուրալուգական զոնտիկի տակ վերցրած է, հանգիստ վայելեք ձեր արձակուրդները, ինչ էլ լինի, մենք կշտկենք, կվերադարձնենք ընտանիք բոլորին։ Շնորհակալ եմ, առողջ եղեք, ջուր շատ խմեք։